2025 թվականի ապրիլի 17-ին Բարձրագույն դատական խորհուրդը քննելով դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Աշոտ Հովհաննիսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշեց բավարարել։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Աշոտ Հովհաննիսյանին հայտարարել նկատողություն։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ վերջնական է։ Տեղեկացվում է նաեւ, որ խորհրդի անդամներ Կարեն Թումանյանը եւ Երանուհի Թումանյանցը կիրառոր կարգապահական տույժի մասով դեմ են որոշմանը՝ կողմ քվեարկելով լիազորությունների դադարեցում տույժի տեսակին։ Միաժամանակ, որպես պարզաբանում, խորհուրդը հարկ է համարում նշել, որ դատավորը, չունենալով հոգեբուժական կազմակերպության կողմից ներկայացված անձին ոչ հոժարակամ հոսպիտալացման ենթարկելու վերաբերյալ վճիռը վերացնելու դիմումը վերադարձնելու օրենսդրական հիմք, այնուամենայնիվ մի քանի անգամ վարույթ չի ընդունել եւ ձևական նկատառումով վերադարձրել է համապատասխան դիմումները, սահմանափակելով հոգեբուժական կազմակերպության իր մոտ գտնվող անձի շահերի պաշտպանության նպատակով դատարան դիմելու իրավունքը, ինչի հետևանքով անձը տևական ժամանակահատված շարունակել է անհիմն մնալ հոգեբուժական հաստատությունում, որն էլ հանգեցրել է վերջինիս արդար դատաքննության եւ անձնական ազատության իրավունքների խախտման։ Դատական նիստը հայտարարում է փակված։